Լիտվա Լեռնային Ղարաբաղ խորհրդարանական բարեկամության խմբի ստեղծման փաստը Բաքվին հանգիստ չի տալիս։ Ադրբեջանում Լիտվայի դեսպանը Արտուրա Շուրաուսկասին կանչել են արտգործնախարարություն և շուրջ մեկ ամսվում էր բողոքի երկրորդ նոտան փոխանցել, դարձյալ բարեկամության խմբի ստեղծման առիթով։ Խմբի ստեղծման մասին հայտնի դարձավ փետրվարի 28-ին, իսկ արդեն մարտի 14-ին այն պաշտոնականացվեց։ Ադրբեջանի փոխարտգործնախարար Խալավ Խալավովը, ով հանդիպել է լիտվացի դեսպանի հետ, նշել է, թե Սեյմում նշված խմբի ստեղծումը ադրբեջանական կողմի դժգոհության և մտահոգության պատճառ է դարձել։ Խալավովի խոսքով լիտվացի խորհրդանականների այդ քայլը միջազգային իրավունքի կոպիտ խախտում է և ստվեր է գցում երկու երկրների հարաբերությունների վրա։ Մինչդեռ Ռուրաուսկասը պատասխանել է, որ լիտվացի ցանկացած պատգամավոր կարող է Սեյմում հանդես գալ նման նախաձեռնությամբ և պարտադիր չէ, որ այն համընկնի կառավարության կամ խորհրդանի պաշտոնական դիրքորոշման հետ։